Թուլացիր թեթևացիր, հունվարի 15. Թուլացրուք ես, խաղաղվիր, մի լարվիր և իզուր մի վախենա, ամեն ինչ լավ կլինի. Ինչու զուր վախենալ փոփոխություններից, երբ կյանքդ ինձ է պահտրված, Աստծո մոտ, որ երբեք չի փոխվում, ես նույնն եմ երեք այսօր և հավիտյան. Նշանակում է պետք է սովորես իրոք ծանր լինել և տիրանալ հոգու հավասարակշռությանը այս երերուն ու փոփոխական աշխարհի մեջ. Պահանջիր իմ զորությունը, այսօր քոնն է այն նույն ուժը, որով ես դևեր դուրս հանեցի, օգտագործիր այն, այլապես ետ կվերցնեմ, օգտագործիր այն շարունակ, որքան էլ պահանջես, շատ չէ, երբեք մի մտածիր, թե շատ ես զբաղված, քանիցս վերադառնաս ինձ և գործից հետո լցվես իմ զորությամբ, ոչ մի գործ չի կարող հոգնեցուցիչ ու չափից ավելի լինել քեզ համար, իմ ուրախությունն եմ տալիս քեզ, ապրիր նրա մեջ. Ընկղմիր քո հոգին այդ պայծառության մեջ և ճառագայթիր, ցոլա, տարածելով փոխանցիր ուրիշներին։